Նշենք, որ այս կիսանդրին, որի մոտ մենք կանգնած ենք, կանգնեցվել է 1950 թվականին մանկական այգում եւ այս գեղեցիկ հուշարձանի հեղինակները հետաքրքիր բան են արել։ Արա Սարգսյանը, քանդակագործ, եւ ճարտարապետ Գրիգոր Աղաբաբյանը հետաքրքիր լուծում են տվել, նրան պատկերել են երկու այդ աստղերով, հերոսի, կրկնակի հերոսի երկու այդ մեդալներով, շքանշաններով, այն դեպքում, երբ որ նա կյանքում երբեք այդ երկուսը չի կրել, որովհետև զոհվել է, այո, հետմահու է ստացել երկրորդ կոչումը։ Նրանք հավերժացրել են փաստորեն նրան հենց այդ երկու շքանշաններով, հենց ոչ միայն պատվանդանի վրա դրանք պատկերելով, այլ նաև պատկերելով հենց նրա կրծքավանդակի վրա։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։